արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ հոլշակները 10,000-ով բարձրացնում։ NFI-ում ա ինչ անում։ Նախարարները առիթից օգտված քամում են, Հայաստանը քամում են։ Իր թուլությունից առիթից ելնելով։ Չէ, շատ արդար։ Ես ինչ եմ անում, ինձ տանում ես 10 միլիոն։ Ինձ եմ կամ ոչ բան։ Արածս ինչ է, 10, բայց չոր այն բան, որ ես հատկում աս քշերցիլը կոպեկ չտամ։ Չէ, չէ, սխալ է, դա ճիշտ չի, բայց ամեն դեպքում ով էլ ուզում ա լինի այս ընտրությունների, գալիք ընտրությունների առթիվ, ով ինչ ղեկավարել ա լինի, հիմնականում պետք է գոնե մի պահ այս սահմանամերձ գյուղերին հետևեն էլի, եւ ճանապարհներ, ճիշտ է, մեր այս սարի ճանապարհները սարքել են, ճանապարհների վերաբերյալ լինի, գյուղատնտեսությունը զարգանա, անտոկոս վարկեր տան, ես ինչ իմանամ, հազար ու մի բաներ կա էլի։ Ոչ, ինչի, որտեւ նրանք նստած են, բայց թոշակառուները սաղ կյանքը աշխատել են դժվարությամբ, աշխատել են իրա բերանից կտրելով, աշխատել են։ Ինչի նրանք մի հատ գրիչ են վերցրել, մենք էլ ոչ։ Թող մեզ էլ 10 չավելացնեն, թող 20 ավելացնեն։ Արդար չի, ընդ թոշակառուներին է պիտի բարձրացնեն։ Ինչու՞։ Դե որ մարդիկ մեծահասակներ են կարան իրանց էլ հոգանել իրանց ծախսերը։ Բա ոնց է արդար, 7 միլիոն, 10,000 դրամը 7 միլիոնի կողքին արդար է։ Չէ, էդ էլ անարդար։ Դե ժողովուրդը այնքան ջանք չի խնայում, գործ անում, ստեղ այնտեղ, որ մի բան հայթայթի, ինքն էլ նստած տեղը պարգևատրում ա նրանց։